chodzi, to ten ink, a fucking nogom kupić co, tylko to nie chciałem to robić. Uleżył, to robić, a i dalej się nie ma, to robić, to robić. Żeby ty jak stres, no i chociaż, wiesz, a ja stwierdzę, kom, wiesz, debatnie, angielin, kom, Hast du eine Lieder? Kann ich wohl nicht hätten. Einmal mit der Eidau zu nehmen, nein, ich komme mit. Und der Schwarze ist kurz, ich bin nicht, ich skiff nach an, ich ja komm, der Rastechmann, Arar Gajan Zurg, jetzt einen Attack nicht, ohne Nalu, Arumo. Wenn er dann aber schon, da dann, wir haben mich jetzt einmal schnell über zu tun, Aja, denn er doch, ich sehe es, da dann, ich würde mich an einem Marsch, der ist ja nicht, wo heute das jetzt bin, ամբողջ քննիները դատարանը միայնակ չի կարող ուզել, ու մենք երևի հաճախ անում են նաև ուզում ենք, որ դուք այդ պայքարը տանեք, բայց այն ռեժիմը, որտեղ որ դուք ունեք կամ դատավարությունը կամ քրեական դատավարության ուղեկցությունը պահանջում է, որ դուք կարողանաք իրարել այնպիսի միջոցներ, որ գործի քննությանը առավել ինչ-որ անվտանգ դրած ապահովեք, այդ դեպքում մենք հիմնականում վերաբերվել ենք երբ բաց բայց տոլերանտություն ենք նաև դժվարը հասկանալու որ այն հանրային ինչեղությունը ճնշումները մենք հաճախ բերում հանգեցնում ենք դատավորի վրա երբ որ նախաքննական փուլում է գործը էփել կարվել ձևել չգիտեմ ինչ եւ տարբեր փուլեր ասելով եկի վարձել դատան եւ մենք հաճախ դատանին նաև մեջ ճնշման բերում հանհարմար միջակայքը դնում, բայց դա այն դեպքերում, երբ որ դատարանները որպես իրավունքի նաև աղբյուր, որպես Հայաստանի Հանրապետությունում արդարադատություն իրականացնող միակ պատճառ, հաճախ մենք ինչքան էլ որ հավատանք, չհավատանք, ամեն դեպքում այդ միջի դուրը մնում է դատարանը, հետևաբար երբ որ մենք արդեն հասել ենք այնպիսի փուլ, երբ որ այստեղ արդեն մասնագիտական, իրավաբանական դիրույթ ենք մենք մտել և այստեղ ձեր որոշումները և դատարանի և նաև հանրային մեղադրողի կարծիքի նկատմամբ վերաբերմունքը դառնում է զուտ մասնագիտական, որ նաև իմ մասնագիտությունն է, հետևաբար ես կանխակալ վերաբերմունք կոնկրետ ձեր մասնագիտական կարողությունների վրա չունեմ, բայց այստեղ որոշումը պիտի լինի աներկա և պիտի լինի այնպիսին, որ նաև ես ինքս իմ հանգստությամբ, իմ հանդարտությամբ մինչ ես փուլը որևէ անգամ այն տխտունջը չգիտեմ, որևէ ինչ-որ ցինիկ վերաբերմունք չեմ, միշտ հարգանքով եմ աշխատել վերաբերվել դատավարության պրոցեսի ցանկացած մասնակցին. Ուստի իմ հիմնական խնդրանքն ունի նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որպես պահանջ է սա, որ օրենքների կիրառումը և այն արդարադատությունը ու որոշումները, որոնք պիտի բխեն իրավունքից, օրենքից, դրանք կայացվեն այն պահին, երբ որ դրանք պիտի ճիշտ կայացվեն, և այստեղ արդեն մենք ոչ երբ մտնելու, սա կարելի ասել իրավաբանական ջերմաժամի պես մի վիճակը, երբ որ մենք հասել ենք մի այնպիսի համբերմանի, որ սրանից հետո արդեն բոլոր որոշումների պատասխանատվությունը նախաքննության փուլի ստեղծած այդ ամբողջ ցնջուկը, երբ որ եկել հասել ենք այստեղ, այդ դեռ անմուծալ ուզումը ինձ կալանքի տակ պահելու, բնականաբար ես նույնիսկ դատավարության որևէ փուլում մենք նաև հասկանալով, որ բկանների ծուցմունքների հրապարակումը ինչ-որ կախնիություն է իրենց պարունակում, մենք գործի մանրամասներին չենք գերազդեության անդրադարձել, չենք ասել ես մեղավոր եմ, իմ գործընկերները անմեղ են կամ մեղավոր են, որովհետև դրա կարիքը չենք զգացել, բայց դե սա հանրային ինչեղության այնպիսի գործ է, որ ես որևէ կերպ լինելով նաև ժողովրդի կողմից, ժողովրդի մեծամասնության իմ համակաղաքացիների մեծամասնության կողմից ընտրված համայնքապետի թեկնածու, ես ինքս էլ ցանկացած փուլում սկսած նախաքննությունից վերջացած հիմա միշտ պաշտ ճակատով և առանց որևէ ինչ-որ երկվտանքի, առանց
որևէ քաշվելու, ես կարող եմ ասել, հայտարարել, որ ես այնպիսի առաքին գործնեության ցանկացած ժամանակաշրջանում չեմ արել, որ որևէ կերպ կամ լինեմ քաղաքի տակ, կամ համաչեմ, կամ իմ համաքաղաքացիների հիասթափությունը առաջացնեմ, ուստի սա ձեր կողմից մեր միջնորդությունը բավարարելու, նաև կդիտվի որպես որոշակի նաև տրամաբանական մասնագիտական արտացոլանք դատարանի կողմից, ուստի խնդրում եմ, որ նաև ելեմ գտնում որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որը միշտ զբաղված է իր երկրին, իր քաղաքացիներին ծառայելով, նաև սա որոշակի հորդոր ու պահանջ է, որպեսզի դու նաև հաշվի առնելով ես ամեն ինչը ու դատավարական ես փուլում առարկայազուրկ արդեն դառնում ըստ քրեական կամ այս դատական գործընթացի այս ուղի ինձ բանակի դասպարը, ուստի խնդրում եմ, որ հաշվի առնելով ես փոխել խափանման միջոցը։ Ես դատամանկությամբ միանում եմ գործի գերուշը, շատ հիմնավոր ներկայացրեց, տեսեք ինչպես է խնդիրում եմ։ Ֆրանկոսյանը ճիշտ արձանագրեց, որ ունենք օրինականների մեջ մտած արդ, արտական արդ, որ դեկտեմբերին կայացված, որ